Yaşayan uzun. Ha, այսպես ավելի լավ, հա? Ձերքերդ նորից թափախեցիր արյան մեջ. Քեզ այսպես ավելի լավ ես զգում? Չէի ուզում. Նենց ա, որ միշտ էլ չենք ուզում. Այդպես ա ստացվում. Սպանում ենք, դառնում ենք մարդասպան, հետո ինքներս մեզ հարց ենք տալիս, այդ ոնց է հավ? Ես Ադանայի պատիվը պահեցի. Հա, դու սիրում ես կանանց պատիվը պահել, բայց այս դեպքում չգիտեմ, արժեր արդյոք? Հաստատ արժեր. Իսկ ես կարծում եմ, որ չարժեր. Եթե այդ աղջիկն արդեն իր ընտրությունը կատարել ա, դու չպիտի խառնվեիր, ու այդ Ադամի լակոտի լեշը պիտի չփռեիր. Եթե աղբորս փեսան մեռավ, շատ ավելի վատ ա լինելու ամեն ինչ. Եկանք իմ ասածին. Ո՞րն էր քո ասածը. Որ այդ աղջիկը քո բանը չի. Քեզ կկործանի այդ աղջիկը. Ադամին մեղավոր չի։ Հա, տենց ա, սերն ա Սաղին անմեղ դարձնում։ Ինքը կարող ա մեռնի։ Ինչ, ինչ ես խոսում, ոնց որ խմած լինես։ Ինքն ինչ չի ների։ Ով։